Հորդորում են քաղաքացիներին, որպեսզի սոցիալական հեռավորություն պահեն։ Հարգելի երեսադիտողներ, ավելի մոտ չեն կարող մտնել, հասկանալու համար ինչ խոսակցություն է, ովքեր են, ոստիկանները թույլ չեն տալիս, որպեսզի ավելի մտնենք, հասկանալու համար ինչ զրույց է ոստիկանների ու քաղաքացիների պատգամավորների միջև։ Հարգելի ռուսաստանցիներ, միայն գոռոցներ են լսվում, ոստիկանությունը հորդորում է, որ լքեն հավաքի վայրը, որ պահպանեն սոցիալական հեռավորությունը, կարծես կրկին բերման են ենթարկում։ Ոստիկանությունը այս պահին կրկին բերման է ենթարկում քաղաքացիների, նշելով, ինչ այդ հորդորում է նրանց, որպեսզի լքեն այս տարածքը։ Այս պահին կարող եք տեսնել, որ որոշ քաղաքացիների կրկին փորձում են բերման ենթարկել, հորդորում են, որ լքեն այս հատվածը, որ լքեն հավաքի վայրը, հակառակ դեպքում նրանց բերման ենթարկեն։ Լրագրողներին թույլ չի տրվում, որպեսզի ավելի մտնենք հասկանալու համար ինչ է տեղ ունենում, միայն որոշ տարածքային կողմից է հնարավոր տեսնել, թե ինչ է տեղ ունենում, միայն լսվում են ձայներ, գոռոցներ։ Հարգելի հեռուստադիտողներ, ոստիկանները մշտապես հորդորում են քաղաքացիներին, որպեսզի ազատեն տարածքը, գնան դիմացին այդ հակառակ դեպքում տեսնում եք, որ քաղաքացիների են բերման ենթարկում։ Հավանաբար բերման ենթարկված քաղաքացիների թիվը արդեն անցել է 100-ից, պատգամավորների հետ է խոսում ոստիկանները նաև ավականի ներկայացուցիչների, նրանց ևս հավատալով, որպեսզի լքեն այս տարածքը։ Կրկին բերման ենթարկված քաղաքացիների ենք տեսնում, բոլոր կողմերից քաղաքացիներին բերման են ենթարկում։ Արտակարգություն է խոսում։ Անտատ ոստիկանական բաժիններ են այստեղ, կանգնած և ոստիկանները քաղաքացիներին բերման են ենթարկում անընդհատ, հորդորելով կամ լքել այս տարածքը, կամ բերման են ենթարկելու նրանց։ Sorry.
հարգելի հեռուստադիտողներ, ում ինչ այստեղ քաղաքացիների են շարունակում բերման ենթարկել, այս ընթացքում ազգային անվտանգության ծառայությունը երկրորդ հաղորդագրությունն է տարածել։ Տարածած հաղորդագրության համաձայն ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ, հայտնում են, որ ազգային անվտանգության ծառայությունը հետամուտ լինելով հանցագործության դեմ ուղղված պայքարի օրենքով իրեն վերապահված գործառույթների անշեղ կատարմանը, պարզել է, որ Կոտայքի մարզի առինչ համայնքի պաշտոնատար անձին անձնական շահագրգռվածությունից ելնելով իրենց կազմակերպչական, տնօրինչական ու վարչատնտեսական գործառույթները ծառայության շահերին հակառակ օգտագործելու դիտավորությամբ ՆՍՊ հիմնադիրների, մասնակիցների ու տնօրենի կողմից օրենքով սահմանված կարգի խախտմամբ վերցատալությամբ տրամադրել են 7.5 հեկտար գյուղատնտեսական նշանակության տարածք, որտեղ համայնքի ղեկավարի որոշումներով ապօրինի կառույցներն օրինականացնելուց հետո և առանց հողի նպատակային նշանակությունը փոխելու, որպես արտադրական շինություններ օտարել են վերը նշված ընկերությունները։ Դրանից հետո ըստ հաղորդագրության վարձակալության տրամադրված 7.5 հեկտար տարածքը որպես արդյունաբերական և օգտագործման և այլ արտադրական նշանակության ճանաչվել է ընկերության սեփականություն, դրա մասին անհրաժեշտ տեղեկությունը չտրամադրելով Հայաստանի Հանրապետության անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեին։